Դուրս եկեք, մարդ չկա։ Ոյ, երկաթուղի։ Եկեք գնաց քաղանք, բայց ես ամենագլխավորն եմ։ Չէ, ես եմ ամենագլխավոր գնացքը։ Չէ, գլխավորը ես եմ։ Դեսերի վրա խաղալ չի կարելի, վտանգավոր է, կարող է գնաց կանցնել։ Իսկ ես ճանապարհով ուր կհասնես։ Հենց այստեղ էլ կհասնես, բայց մյուս կողմից։ Երկիրը կլոր է, չէ։ Մայ, երաժշտական ճոճանակ։ Դա ոչ թե ճոճանակ է, այլ ուղեկալ։ Փակվում է այն ժամանակ, երբ գնացք է գալիս։ Այստեղ խաղալը շատ վտանգավոր է։ Գնացքը։ Հարցնենք Պետյայից ու Կատյայից, թե ռելսերն ուր են տանում։ Իպոլիտ, գնացքը ստեղը դիր։ Ուրա, ես հաղթեցի։ Ասում էի, չէ, գնացքները շրջանաձև են գնում։ Երկաթուղին տարբեր քաղաքներ է իրար կապում։ Իմ գնացքն ամենաարագն է, նրան ոչ մեկը չի հասնի։ Չէ, իմն ավելի արագ է։ Տես, ես հաղթում եմ։ Ուրա! Տեսար, իմ գնացքն ամենաարագն է։ Չէ, տրակ, դու խարդախ ես, կամուրջն ինչու կոտրեցիր։ Խարդախնով է, ես։ Հիմա էլ վիճեցին։ Տրակ, պետք է հաշտվես ձեռի հետ։ Ընկերներ, մեծ կամուրջն է կոտրվել։ Դա ես եմ արել։ Սարից մի կտոր է պոկվել և կամրջի հիմքը կոտրել։ Կամուրջը նորոգելու ժամանակ չկա, ինչ անենք։ Ես գիտեմ ինչ անել։ Ապրես, Տրակ, եկեք կամուրջը սարքեն, քանի մյուս գնացքը չի եկել։ Տրակ, հիմքերը շարիր։ Տոր, դրանց համար փոսեր փորիր։ Անկի մանրախիչ բեռնիր։ Տուրբոզավրեր, առաջ։
Արի հաշտվենք։ Իհարկե, բայց ես մեկ է ամենարագն եմ։ Հրաշալի թիմ են Քաշտուր բոզավրերը Բոլորի բրկում են Ու միշտ ասնում են օգնության Օգնություն է քեզ պետք Արագ իմաստուր Թե վտանգն է մոտիկ Կանչիր նրանց ու դուր բոզավրեր առաջ Թողեք գործերը Դուր բոզավրեր առաջ Մոտենակ ասները Դուր բոզավրեր առաջ Դուք միշտ մեզ հետ եք իջել Որ պատահի Միայն կանչիր դու Դուր բոզավրեր առաջ Տեսնես, սա ում մեքենան է։ Երևի դինոզավրերն են սրանով խաղացել։ Հետո փչացել ու էստեղ է մնացել։ Օղ, Չէ, սրա նման ջարդ ու խուրտ եղած բանը դժվար էլ աշխատի։ Դե կանգնիր ու քո դինոզավրերին սպասիր, որ գան ու քեզնով խաղան։ Թե դու ինչ խաղալիք, այս սա է իսկական խաղալիքը։ Ոնց էլ անես այսքան արագ չես քշի։ Քեզ նման ժանգոտ բեռնատարից միլիոն անգամ լավն է։ ես կործանված եմ, ինձ քիչ առաջ մարդ տեսավ։ Պիտի շատ գրքեր կարդաք, օգնեք տատիկին, հավաքեք սենյակը, լսեք ծնողներին։ Սոնատատիկ, գիտես նոր ինչ եմ տեսել, գիտես որ իմանաս կգժվես, խելքդ կթրցնես։ Ինչ? Դինոզավր, մեծ, հսկա դինոզավր։ Ախր, էս ինչ եք անում։ Չէ, անհնար է, այդ հեքիաթները տատիկին կպատմես։ Իսկ ես շատ լավ գիտեմ, որ մեր անտառում մի հին բեռնատար է կանգնած։ Հին բեռնատար, իսկ դինոզավրեր չեն լինում։ Հենց այդ բեռնատարն է, մեկ էլ հոպ դարձավ դինոզավր։ Ահա, հետո էլ հաստատ թռչող փիղ դարձավ։ Փիղ չէ, դինոզավր։ Դե լուրջ եմ ասում, այ այսքան մեծ բեռնատար էր, մեկ էլ հոպ դարձավ դինոզավր։ Չի կարող պատահել։ Ախ, գիտնականները վաղուց գտած կլինեին։ Ախ, վերջ տուր։ Մեր անտառում անհնար է դինոզավր թաքցնել։ Էй, ինչ ես անում, հերիք է։ Գնացեք անտառ, մի լավ զբոսնեք, տեսեք ինչ լավ եղանակ է։ Ես էլ կհանգստանամ ձեզնից։ Հիմա ես քեզ ցույց կտամ, գնացինք։ Դե, ուր կորան քո փափլիկ դինոզավրիկները։ Հիմա, արագացրու։ Հա, բա ոնց։ Հեյ, դինոզավր, կուկու։ Դու խապլանի մեկն ես, Պետյա։ Մի բան ես հորինելու։ Հեչ էլ խապլան չեմ։ Համ բեռնատար կար, համ դինոզավր։ Երևի լրիվ ես խելքդ թրցրել։ Շատ հետաքրքիր էր, իսկ հիմա գնանք տուն։ Վայ, նայի։ Բռնվիր Իպոլիտ։ Իպոլիտը կխեղդվի։ Ինչ անենք։ Ես լողալ չգիտեմ։ Ես էլ։ Ուռա, դինոզավրերը։ Լսեք հրամանս, բոլորն անցնեն փրկարարական աշխատանքների, հետախույզներ առաջ։ Ես թրա։ Ինչ։
շատ խորն է։ Աբա ոնց։ Էլի ամեն ինչ ինքս պիտի անեմ։ Առանց ինձ ինչ էի անելու։ Դե հիմա արի ու այսքանը փորի։ Խեղճ դժգոհիկ։ Ոֆ։ Դա բավարար չի, մեկ է, շատ խորն է։ Այ, ոնց վախեցրիր մեզ։ Շնորհակալ եմ։ Իսկ դու ասում էիր, որ ես խապլան եմ։ Հիմա կարող եք պատմել։ Ուրեմն այսպես։ Հրաշալի թիմ են Քաշտուր բոզավրերը Բոլորի պրկում են Ու միշտ ասնում են օգնության Օգնություն է քեզ պետք Արագ իմաստուր Թե վտանգն է մոտիկ Կանչիր նրանց դուր բոզավրեր առաջ Թողեք գործերը դուր բոզավրեր առաջ Մոտենակ ասները դուր բոզավրեր առաջ Դուք միշտ մեզ հետ եք իջել հոր պատահի Միայն կանչիր դուր բոզավրեր առաջ Գողացան, արևանգեցին, արագ, բրկեք։ Անկի, ոչինչ չհասկացա, ում փրկենք, ում են գողացել։ Տորին, նրան քաղաք տարան, պատմեմ, թե ոնց եղավ։ Այստեղը դուրս չի գալիս, մայրուղուն շատ մոտ ենք, բա որ մարդիկ մեզ տեսնեն։ Նայիր։ Բարև, ես Տորն եմ, իսկ դու ով ես, ոնց ես էստեղ հայտնվել։ Սա իսկական չի, ուղղակի ներկած արձանիկ է։ Ոյ, Ուր է, չեմ տեսնում։ ահա, գտանք։ Ամեն ինչ լավ կլիներ, եթե Տորն էլ հասցներ մեքենա դառնալ, բայց մարդիկ նրան հանկարծակի բերեցին ու նա ուղղակի տեղում քարացավ։ Ես լավ չհասկացա։ Իսկ արևանգումն ինչ կապ ունի։ Բանն այն է դո, որ նրան շփոթել են մյուս ոչ իսկական դինոզավրի հետ։ Քաղաքում նոր զբոսայգի է բացել ու այնտեղ տարբեր արձանիկներ են տեղադրում։ Փոխադրելիս մեկն ընկել էր բեռնատարից ու հիմա նրան Տորն է փոխարինելու։ Պարզ է, պետք է օգնենք նրան։ Գնանք այգի։ Տուրբոզավրեր առաջ։ Մենք գնանք հետախուզման, իսկ դուք մեզ այգու մոտ սպասեք։ Ախր շատ ուշացան։ Ենքան էլ նման չի իսկական դինոզավրի։ Հեչ նման չի։ Այնտեղ է։ Հա,
Դուք էլ եք բացմանը եկել։ Առանձնապես նայելու բան չկա։ Դինոզավրեր էին խոստացել, բայց ոչ մեկն էլ սարսափելի չէ, ոչ սա, ոչ էլ սրանք։ Մարդիկ են դինոզավրերի հագուստով, գնանք էստեղից։ Փրկեք ինձ ամբողջ մարմինս բռնվել է, ճաշի ժամն էլ բաց թողեցի։ Շարժվել կարող ես։ Չէ, ինձ ցեմենտով են ամրացրել։ Անհնարին ոչինչ չկա, ես ծրագիր ունեմ։ Այգին ենտեղ է, իսկ մենք էստեղ։ Անկի, կարող ես թրակին բարձրացնել ու օդով տեղափոխել, որ նա տորին պատվանդանից անի։ Իհարկե։ Որոշված է։ Հենց որ մտնի, մենք տորին կազատենք ու կփոխարինենք դինոզավրի արձանիկով։ Արձանը դեռ գտնել է, պետք է այստեղ բերել։ Ես տեղը գիտեմ, կարող եմ ձեզ ցույց տալ։ Անկի, ինչ է, դինոզավրի տեղն ես մոռացել։ Չեմ մոռացել, ուղղակի չեմ հիշում։ Կամաց, մարդ է գալիս։ Միշտ կասկածել եմ, որ այս անտառում ինչ-որ բան է կատարվում։ Իսկ հիմա համոզված եմ, այստեղ դինոզավրեր են ապրում։ Ինչ դինոզավր։ Սա ուղղակի արձանիկ է, Ստեփան Պետրովիչ։ Ասում ես արձանիկ, ես էլ կարծում էի։ Բուլ, դու Անկիի համար տեղ կհարթեցնես։ Հենց վերջացնես, Անկին թրակին այգի կտեղափոխի։ Թրակ, դու կազատես տորին, հետո Անկին նմանակին կտեղափոխի այգի, դու արձանը կտեղադրես պատվանդանի վրա ու Անկին ձեզ հերթով ետ կբերի։ Ահա, տուրբոզավրեր, առաջ։ Բայց այստեղ ինձ դուր է գալիս։ Ես դեռ կվերադառնամ։ Միայն թե առանց ինձ։ Առանց այդ էլ ամբողջ օրը ցուցանմուշի պես կանգնած եմ։ Շնորհակալ եմ ընկերներ, դուք ինձ փրկեցիք։ Հրաշալի թիմ են Քաշ տուրբոզավրերը Բոլորի փրկում են Ու միշտ ասում են օգնության Օգնություն է քեզ պետք Արագ իմաստու Թե վտանգն է մոտիկ Կանչիր նրանց տուրբոզավրեր առաջ Թողեք գործերը Տուրբոզավրեր առաջ Մոտենակ ասները Տուրբոզավրեր առաջ Դուք միշտ մեզ հետ եք իջել Որ պատահի Միայն կանչիր դու Տուրբոզավրեր առաջ Այ այսպես, ստացիր, հիմա ինչ կասես։ Շատ ապրես, հիմա ոնց ենք անելու։ Եղինջը ծակծկում է։ Տատ, վերջապես երբ ենք կտրելու այս զզվելի եղինջի թուփը։ Ինչեր ես խոսում։ Եղինջն աշխարհի ամենաօգտակար բույսերից մեկն է։ Օրինակ ես չգիտեի։ Իսկ գիտեք, թե եղինջից ինչ ամեղ կերակուրներ են պատրաստում։ Ապուրներ, աղցաններ։ Ուզում եմ, եղինջով աղցան եմ ուզում։ Կստանաս քո աղցանը։ Ես գնացի խանութ, իսկ դուք առայժմ պաղպաղակ կերեք, բայց չափը չանցնեք, թե չկհիվանդանաք։ Ուրա! Պաղպաղակի մեջ եղինջ չլցնենք։ Օգտակար է։
Մինչև տատիկի գալը մենք մի քիչ կփորձենք ու վերջ։ Իսկ ձեռքներդ լվացել եք։ Ահա, Պաղպաղակը պետք է դանդաղ ուտել, թե չէ կոկորդը կցավի։ Բաց թողեք, վերջ տվեք տուրիստեղ պաղպաղակը։ Բաց տող։ Ինչ է կատարվում այստեղ։ Մենք ուղղակի մի քիչ համտեսեցինք։ Երեխան մի ամբողջ դույլ պաղպաղակ է կերել ու հիվանդացել է։ Պոչի շրջանում մի տեսակ դող եմ զգում։ Ապցի։ Տեսար, զգուշացնում էի, չէ։ Իսկ հիմա երկուսդ էլ հիվանդացել եք։ Մենք գնում ենք օգնություն կանչելու։ Իսկ դու, եթե պետք լինի, կթաքնվես տածկոցի տակ։ Բա ոտքերը ինչ են կանելու։ Այն երևում է։ Ոտքերս մատով անգամ չդիպչեք։ Ապցի։ Թորնիկս, քեզ համար մեղրով թեյ եմ բերել։ Տեսնես ակնոցներս որտեղ եմ թողել, այսպես ոչինչ չեմ տեսնում։ Երեխայի ոտքերը սառել են, ամբողջովին կապտել են։ Ոյ, 1 ոտք, 2 ոտք, 3 ոտք, 4 ոտք։ Չի կարող պատահել։ 1 ոտք, 2 ոտք։ Երևի աչքիս է երևում։ Առողջացիր ու հերիք է դեմքդ ծամածրես։ Ասում եք, մի դույլ պաղպաղակ է կերել ու հիվանդացել է։ Հիվանդ վիճակում զեռը թռչող սարքի վերածվել չի կարող։ Վայ, ահա որ է, տատիկը կարող է տեսնել նրան։ Արագ վազենք տուն։ Տուրբոզավրեր, առաջ։ հիվանդ լինելն ինձ նույնիսկ դուր է գալիս։ Բոլորը խնամում են, անհանգստանում են քո մասին։ Երևի մի շաբաթ էլ հիվանդ մնամ։ Ուրեմն սա է մեր հիվանդը։ Բարեկամս, ես շատ հիվանդ եմ։ Ամեն ինչ պարզ է։ Ձեռը շտապօգնության կարիք ունի։ Խնդիր չկա, հիմա կկազմակերպենք։ Ինչ եք անում, ինձ ուր եք տանում։ Միլիոնավոր տարիներ դինոզավրերը եղինջը որպես դեղաբույս են օգտագործում։ Օգնում է բոլոր դեպքերում։ Չէ, ինչ եղինջ չեմ ուզում։ Ոչ։ Խնդրեմ, ասում էի, չէ՞, հիվանդը միանգամից առողջացավ։ Հիվանդությունը սպասելի նահանջեց։ Գտա, վերջապես ակնոցս գտա։ Ինչ լավ է, հիմա նորից ամեն ինչ տեսնում եմ։ Չի կարելի ծիծաղել հիվանդ դինոզավրերի վրա, պարզ է։ Հրաշալի թիմ են Քաշ տուրբոզավրերը Բոլորի փրկում են Ու միշտ ասնում են օգնության Օգնություն է քեզ պետք Արագ իմաստու Թե վտանգն
Կանչիրներ տուրբոզավրեր առաջ Թողեք գործերը տուրբոզավրեր առաջ Մոտենակ աստերը տուրբոզավրեր առաջ Դուք միշտպես հետեք իջեր որ պատահի Միայն կանչիր դու տուրբոզավրեր առաջ Նետիր։ Այ։ Տես ինչ արեցիր։ Չի կարող պատահել։ Ես գնդակը ճանապարհի վրա նետեցի։ Տես, այստեղ հետքեր կան։ Ինչ որ կենթանի է անցել ու տրորել ծաղիկները։ Ողջույն, չգիտեինք, որ կատու եք պահում։ Իմը չի, երևի մոլորվել է։ Եթե ինչ-որ բան է արել, ես պատասխանատու չեմ։ Անունն ինչ է։ Ինչ իմանամ։ Կանչում եմ Բարսիկ արձագանքում է։ Երեխաներ ճաշելու։ Ես ենքան կերա, շատ համեղեր։ Տատիկ, ուզում ես ափսեները լվանամ։ Չէ, շնորհակալ եմ, տաք ջուր էլ չկա։ Գնացեք խաղալու։ Բարսիկ, Բարսիկ, Ինչ է եղել։ Բարսիկն է կորել։ Երևի փախել է։ Արդեն ընտելացել էի։ Բարսիկն արդեն հեռու փախած կլինի։ Ո՞նց ենք նրան գտնելու։ Բարսիկ! Անհնարին ոչինչ չկա։ Տես, նրա հետքերն են։ Կգտնենք ու կվերադարձնենք հարևանին։ Գիտեմ, թե ով մեզ կօգնի։ Ու երևի կորել է։ Մի մտածիր, կգտնենք Փիսոյին, չէ Զեր։ Արդեն սկսում եմ փնտրել։ Ես գիտեմ նրա տեղը։ Իմ ետևից։ Պս, Բարսիկ! Ոնց որ թե մեզ չի վստահում։ Տուրբոզավրեր առաջ։ Ռակ, փորձիր շատ զգույշ անել նրան։ Հիմա կընկնի, ո՞նց ենք անելու։ Մտածեցի, եկեք աստիճան սարքենք, այ էսպիսի։ Թոր, աստիճանի համար տարածք հարթեցրու։ Իսկ դու հարմար գերաններ գտիր։ Անկի, դրանք էստեղ վեր։ Ռակ, դու էլ գերանները կկոտրես աստիճանի համար։ Իսկ անվտանգության պարանը։ Բախտներս բերեց, ինձ մոտ պարան կա։ Զեր, պարանը բարձացրու։ Այ քեզ բան։ Սա ինչ է։ Ոնց որ թե գիտեմ, խողովակներն են փոխում։ Դրա համար են տաք ջուրն անջատել։ Չէ, միայն սա էր պակաս։ Բարսիկ։ Ինչ ես քարացել կանգնել։ Դինոզավրերին կանչիր։ Երևի չեք հավատա, բայց նորից ձեր օգնության կարիքն ունենք։ Չէ, այնքան էլ հեշտ գործ չի։ Եթե իրար օգնենք, ամեն ինչ կստացվի։ Տրակ, բարձրանում և ստուգում ես խողովակը, եթե կատուն ենտեղ չի, խողովակը տալիս ես ինձ ու դնում փոսի մեջ։ Անկի խողովակը ծածկում ես բետոնի շերտով։ Թոր, վրան հող ես նստում։ Իսկ մենք։ Ամենապատասխանատու գործը ձերն է։ Հետևեք, որ կատուն նորից չփախչի։
ծածկները շարեցիք։ Ուրեմն շուտով տակ ջուր կունենանք։ Մենք գտանք ձեր կատվին։ Ահա։ Բարսիկ, վերադարձել ես։ Ախ, շնորհակալ եմ։ Ախր ուր էիր փախել։ Ինչի համար։ Տոնն ավելի լավ է, չէ՞ Բարսիկ։ Իհարկե։ Հիմա սա է քո տունը։ Հրաշալի թիմ են Քաշտուր բոզավրերը Բոլորի պրկում են Ու միշտ ասնում են օգնության Օգնություն է քեզ պետք Արագ իմաստուր Թե վտանգն է մոտիկ Կանչիր նրանց դուր բոզավրեր առաջ Թողեք գործերը դուր բոզավրեր առաջ Մոտենակ ասները դուր բոզավրեր առաջ Դուք միշտ մեզ հետ եք իջել հոր պատահի Միայն կանչիր դուր բոզավրեր առաջ Ինչը արտանալու ժամն է։ Քաղաք ենք գնում, կգաք մեզ հետ։ Ես կգամ, քաղաքում երբեք չեմ եղել, ասում են շատ հետաքրքիր է։ Չի կարելի Թրակ, քաղաքն ինչի է պետք, ախր շատ մեծ ես։ Էլ չեմ խոսում ժանիքներիդ մասին։ Մտածեցի, անհնարին բան չկա, Թրակը կարող է դինոզավրերի թանգարանի ցուցանմուշ ձևանալ, ու մեզ հետ գալ։ Ուրա, ես թանգարանի ցուցանմուշ կլինեմ։ Թրակ, ասում եմ, գուցե մինչև քաղաք հասնելն ինքնուրույն քայլ ես։ Թրակը զբաղված է, ցուցանմուշի դերն է փորձում։ Շարունակիր։ Գուցե այսպես իբր վազում եմ։ Չէ, աչքերդ ոչինչ չեն արտահայտում։ Սա ուրիշ բան, շարժվեք։ Տեսեք, ավտոլվացման կետ է, եթե մարդ չկա, կարելի է ջուր խմել։ Օհ, շատ շոկ է, հիմա սարը ջուրը չեր խանգարի։ Ոյ, այ, խուտուտ է գալիս, խուտուտ է գալիս, հրաշալի է, միայն փրփրում է շատ։ Աջ կողմում մթերային խանութ է, ձախ կողմում հեռագրատունը, իսկ սա լուսարձակ է։ Հեռագրատուն, լուսարձակ։ Շնորհակալ եմ ընկերներ, առանց ձեզ այս քաղաքը չէի տեսնի։ Լռիր։ Այստեղ նոր տուն են կառուցում։ Այսօր Կիրակի է, մարդ չկա, բայց մենք չենք մոտենա, վտանգավոր է։ Թանգարանային ցուցանմուշ, ձերք չտալ։ Չլինի թե խուտուտից է վախենում։ Ոչ մի բանից էլ չեմ վախենում, պարզ է։ Պապիկ։
Օ, կներեք, ես չէի ուզում։ Խայտարակություն։ Խոսող ցուցանմուշները մարդկանց վրա են հարձակվում։ Ես կբողոքեմ, միայն թե օգնեք դուրս գամ այստեղից։ Անկի, օգնիր, խնդրում եմ։ Ես ձեզ ցույց կտամ։ Խցիկում մարդ չկա, բայց կռունկը շարժվում է։ Ինչ որ բան է պատահել։ Վայ, հիմա կընկնի։ Մենք թույլ չենք տա։ Անկի կարճիր կերովը։ Տոր հենարաններ դիր։ Տրակ չթողնես որ ընկնի։ Ձեր հետևիր բեռին։ Տուրբոզավրեր առաջ։ Տրակ, զգույշ։ Շնորհակալ եմ որ զգուշացիր։ Տուրբոզավրեր, հաշվում եմ մինչև 3-ը, բոլորս միասին։ 1, 2, 3։ Լավ աշխատեցիք տուրբոզավրեր։ Հիմա գնանք տուն։ Էլի խմել եմ ուզում։ Ավտոլվացման կետ չգնանք։ Այ, խուտուտ է գալիս, խուտուտ է գալիս։ Այ, այ։ Հրաշալի թիմ են Քաշ տուրբոզավրերը Բոլորի փրկում են Ու միշտ ասում են օգնության Օգնություն է քեզ պետք Արագ իմաստուր Թե վտանգն է մոտիկ Կանչիր նրանց տուրբոզավրեր առաջ Թողեք գործերը Տուրբոզավրեր առաջ Մոտենակ ասները Տուրբոզավրեր առաջ Դուք միշտ մեզ հետ եք իջել Որ պատահի Միայն կանչիր դու Տուրբոզավրեր առաջ Ուրեմն Բորյան ու Ֆեդյան նորից ձեր հոգու հետ են խաղում։ Հա, նորամորակույրը նրանց համար նոր ռոբոտ է գնել ու նրանք անընդհատ պարծենում են։ Այս սա ուրիշ բան, 21-րդ դար։ Իրոք որ լավն է։ Եթե դուք էլ սրանից ունենայիք, հիմա միասին կխաղայինք, բայց երևի ժամանակակից տեխնոլոգիաներից գլուխ չեք անի։ Դե, սիրուն բան չեն արել, ընկերներն այդպես չեն վարվում։ Ճիշտ որ։ Ես մի միտք ունեմ։ Տրակ, կարող եմ խնդրել, որ… Դե, դու ինձ հասկացար, չէ՞։ Հա, տուրբոզավրեր առաջ։ Ես ռոբոտ եմ, անունս Տրակ է։ Շատ լավ է։ Դու իսկական տաղանդ ես։ Վայ, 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 վախենում եմ։ Մի վախեցեք, նա վտանգավոր չի։ Ես ռոբոտ եմ, անունս Տրակ է։ Տեսա, խոսում է։ Բնականաբար, սա վերջին մոդելն է, ամենալավը։ Տեսեք, տատիկն է նվիրել, մեր լավ վարքի համար։ Մեր ռոբոտը շատ ճարպիկն է, տեսեք։ Նույնիսկ պարել գիտիս։ Ոյ քեզ բոր, և բացանք է անում։ Կարող է բարձրացնել ինչ ուզես, կուզես քեզ էլ բարձրացնի, չէ։ Մի վախեցիր, ամեն ինչ ես կողության տակ է։
Սպասի։ Դու նրան չես կառավարում, սա ձեր մեքենայի վահանակն է։ Չեմ հասկանում, նա ինքնուրույն է շարժվում։ Ինչ է։ Ինչ աղմուկ է։ Մորակույր, օգնիր։ Մեզ ռոբոտ է հետապնդում։ Ռոբոտը ձեզ չի հետապնդում։ Հանգիստ իր տեղում կանգնած է։ Էս մեկը չէ, ուրիշը։ Ծարծափելի, հսկայական ժանիքներով։ Գիտեի, որ այդ խաղալիքներն անպետք բաներ են, իսկ դուք անընդհատ գնիդ։ Բայց մորակույր, նա մեզ հետապնդում էր ազնիվ խոսք։ Տղաներ, ինչ երևակայություն ունեք։ Բայց ախր դա ճշմարտություն է։ Դե լավ, Կատյային ու Պետյային կհարցնեմ։ Մոտակայքում սարսափելի ռոբոտ չեք տեսել։ Չէ, Նորա մորակույր, սարսափելի ոչինչ չենք տեսել, չէ Պետյա։ Չէ, չենք տեսել։ Տեսա՞ք, ոչ մի ռոբոտ էլ չկա։ Վերջ, կարող ես դուրս գալ։ Ես ռոբոտ եմ, անունս Թրակ է։ Իսկ հիմա պետք է ամեն ինչ կարգի բերենք, որ ոչ ոք փոսը չգլորվի։ Բուրը հողը կլցնի, իսկ տորն ու տրակը կհարդեցնեն փոսը։ Ես ռոբոտ եմ, անունս Թրակ է։ Հրաշալի թիմ են Քաշտուր բոզավրերը Բոլորի պրկում են Ու միշտ ասնում են օգնության Օգնություն է քեզ պետք Արագ իմաստուր Թե վտանգն է մոտիկ Կանչիր նրանց դուր բոզավրեր առաջ Թողեք գործերը դուր բոզավրեր առաջ Մոտենակ ասները դուր բոզավրեր առաջ Դուք միշտ մեզ հետ եք իջել հոտ պատահի Միայն կանչիր դուր բոզավրեր առաջ Օ, էս ինչ է։ Կատյան հաղորդագրություն է ուղարկել։ Բաց արա։ Էս ինչ դեմքեր են։ Լեզուն ինչու է դուրս ցցված Պետյա։ Դա դրանք սմայլիկներ են, բառերի փոխարեն։ Տես, Կատյան գրել է, որ լավ տրամադրություն ունի։ Համ էլ քեզ լեզու է ցույց տալիս։ Պատասխանենք։ Անպայման։ Տեսնենք, ուր են այդ սմայլիկները։ Ահա։ Հո, տատիկ, ինչու ես ինձ լեզու ցույց տալիս։ Բա դու։ Նա առաջինը սկսեց։ Սրանից հետո ոչ կգրեմ, ոչ էլ կզանգեմ, սմայլիկներ կուղարկեմ։ Հա, իդեպ,
Ժամանակն է, որ ճանապարհային ծառայությունները սա հավաքեն։ Ուրեմն ծորակը նորոգել, սա ներկել, ծառերը ջրել։ Տեսնեք ոնց են աշխատում ձեր սմայլիկները։ Շոք է։ Գնանք լճի մոտ։ Տուրբոզավրեր, առաջ։ Արի շրջանցեք։ Սպասեք, կանգնեք բոլորդ։ Էս ինչ է։ Քարերի վրա ինչ-որ նկարներ են։ Երեք էստեղ ոչինչ չկար։ Գուցե նամակ է։ Նամակում էլ գրված է, որ պետք է փորել ու քարերը փոսը գցել։ Ինչ կա որ։ Գուցե ինչ-որ մեկն ուզում է ասել, որ այս քարերը ճանապարհից հանենք։ Էդ ինչ-որ մեկնով է։ Սա էլ ստորագրությունը, կոտրված մարզաքար։ Երևի ինչ-որ հսկա է։ Կարծում է, որ մեզ մոտ չի ստացվի։ Իսկ մեզ մոտ կստացվի, կստացվի։ Իջեցրու, բարձրացրու։ Հիմա սրանք պետք է մի տեղ հավաքել։ Եկեք տանենք լճի մոտ։ Ես քարերի վրայից ջուրը կցատկեմ, այսպես։ Ես էլ։ Էլի նամակ։ Ու խորհրդավոր նկարներ։ Բահով մարդուկ, փորենք։ Իսկ սա ինչ է։ Ցախավել։ Այն կողմ։ Տեսեք, հիմա ես այգեպ անեմ։ Սպասիր, արմատները պիտի հողի մեջ լինեն։ Պատրաստ է։ Վերջ։ Իսկ ով է ջրելու։ Այ էսպես։ Բոլոր խնդիրները լուծեցինք։ Լավ էլ օգտակար նշաններ էին։ Վայ, տատիկը նկար ուղարկեց։ Սա ինչ է նշանակում։ Նշանակում է հողամասը մոլախոտից մաքրել։ Ստորագրությունն էլ 2 բալի հատիկ։ Սպասեք, կոտրված մարզաքար, բալի հատիկներ, գուցե սա Ակնոց է։ ահա թե ում նշաններն են։ Մեզ համար չէին նախատեսված։ Մենք ուրիշի աշխատանքն ենք արել։ Տատիկ։ Վա, էս ինչ է։ Կինոյում եք։ Էս ուր եք հասել։ Պետյա։ Դինոզավրեր։ Հետաքրքիր է։